Բարև ձեզ, ես նույնպես կմիանամ շնորհակալության եւ շնորհավորանքի խոսքերին իրազեկ քաղաքացիների միավորման եւ Freedom House-ի մեր գործընկերներին երրորդ անգամ այս միջոցառումը կազմակերպելու բավական բարձր մակարդակով։ Գիտեք, իմ խոսքում ես կուզենամ անդրադառնալ մի քանի նարատիվների եւ մի քանի խմբերի, որոնք որ ակտիվորեն աշխատում են կամ գործիքայնացնում են այս թվացյալ կամ այս կեղծ հակադրությունը ժողովրդավարության եւ անվտանգության։ Ես կարծում եմ, այստեղ կան ինչպես զուտ գործիքայինացված մարդիկ, այսինքն մարդիկ, ովքեր սահանում են նստեղության առանց չարմիտման, բայց այստեղ կա նաև շատ հստակ չարմիտում, այստեղ կա նաև նպատակադրված քաղաքականություն, որի մասին նույնպես կխոսեմ։ Ուրեմն ամենաառաջին ակտորը կամ ամենաառաջին նարատիվը, չկան դա տարօրինակ կլինի, փորձում է կեղծորեն արավելապաշտական, այսպես մեծագույն ակնկալիքներ ստեղծել դերևս կայացող ժողովրդավարական համակարգի հանդեպ, ներկայացնելով այն որպես կայացած ժողովրդավարական համակարգ։ Ինչ նկատի ունեմ, փորձում են հակադրել նախկինում գոյություն ունեցած, ուրեմն վատ կոռուպցիայի վրա հենված, բայց ինչ որ տեղեր աշխատող համակարգերը, ներկայումս ձևավորման փուլում կամ ձևավորման գործընթացում գտնվող այդ անցումային տրամաբանության մեջ գտնվող եւ հաճախ չաշխատող համակարգերի հետ։ Շատ այսպես պարզ օրինակը բերեմ, եթե առաջին ախկինում օրինակ քաղաքապետանը հնարավոր էր ինչ-ինչ հարցեր կաշառքի միջոցով լուծել եւ գործը գնար առաջ, հիմա դա հնարավոր չի, բայց շատ հաճախ նոր ընդհացակարգերը դերևս ձևավորված չեն եւ հարցը չի լինում լուծել, այսինքն երբ որ կոռուպցիան դուրս է գալիս այդ համակարգից ու պարզվում է, որ այդ համակարգը չի աշխատում, մարդկանց մոտ սկսվում է ինչ-որ ֆրուստրացիա, բաբա սենց ոնց կնի, բայց համակարգը ոնց պետք է աշխատի։ Բայց այս ամենի մեջ ամենակարևորը ֆիքսել այն, որ սա այն վերջնարդյունքը չի, կամ սա այն չի, ինչին մենք ձգտել ենք եւ ինչին մենք հասել ենք։ Ու այդ հակադրությունը, որ այդ փաստորեն ժողովրդավարությունը չի աշխատում, ինքը կեղծ է, որովհետեւ դու դեռևս անցումային փուլում ես գտնվում, եթե դու չես հասել այն ժողովրդավարական աշխատող համակարգին, որը որ քեզ պետք է։ Սա առաջին, այսպես ասած, նարատիվը։ Երկրորդ նարատիվը, որը որ ես կոնկրետ Հայաստանի մասին եմ, հա, ուզում խոսել, 18 թվականի հեղափոխությունից հետո եւ հատկապես 20 թվականի պատերազմից հետո շատ էսպես լայն տարածում գտավ Հայաստանում, այն աշխարհակաղակական աղետների արդյունքում, որոնց որ բախվեց Հայաստանը եւ Հայաստանի ժողովրդը վերջին 3-4 տարիների ընթացքում, փորձել կապ ստեղծել այդ աղետների եւ Հայաստանի ժողովրդի ժողովրդավարական ընտրության։ Այսինքն դուք ընտրեցիք հեղափոխությունը, դուք ընտրեցիք ազատությունը, դուք ընտրեցիք ժողովրդավարությունը, դրա համար է ստացակ այս աշխարհակաղակական աղետները, դրա համար է ստացակ այս հարվածները։ Ինչը նույնպես կատարյալ ֆիկցիա է, որովհետեւ ամենա, գիտեք, այսպես նույնիսկ մակերեսային վերլուծությունը անցնող 4 տարիների, որը որ անշողորեն կապված անցնող 30 տարիների հետ, ցույց է տալիս, որ այն հարվածները աշխարհակաղակական, որոնք որ Հայաստանը ստացավ, արդյունք էին երկու զուգահեռ process-ների, որոնք որ տարվում էր Հայաստանում եւ աշխարհում։ Մի կողմից դա այն բանակցային գործընթացի փակուղին էր, որում ըստ էության հայտնվել էր հայ-ադրբեջանական բանակցությունները, ընդհանրապես Լեռնային Ղարաբաղի հարցը, 18, իսկ ավելի շուտ նաև 17 ու 16 թվականների դրությամբ, սա մի կողմից, մյուս կողմից այն հետևողականորեն տարվող քարոզը Հայաստանի ներսում ոչ մի թիզականության։ Այս երկուսը միասին ձևավորել են մի կոկտեյլ, մի պայթյունավտանգ խառնուրդ, որը անհնարին էր դարձնում ըստ էության, կամ եկեք այսպես ձևակերպենք, գրեթե անհնարին էր դարձնում հարցի հետագա առաջընթացը առանց նման, ուրեմն, կատաստրոֆիկ զարգացումների, ինչը ժամանակին շատ երևի թե մի ձեռքի վրա կամ երկու ձեռքի վրա հաշված մարդիկ էին նկատել եւ դրա մասին բարձրաձայնում էին։ Սա երկրորդ բաղադրիչն է կամ երկրորդ խոսույթն է ըստ էության, որ այդ աղետները փորձում են մարդիկ կապել Հայաստանի ժողովրդի ժողովրդավարական ընտրության հետ, ինչու ինչպես նշեցի, ես դիս առնվազն կատարյալ սուտ է։ Երրորդ բաղադրիչը, դա ավելի գլոբալ իհարկե ֆենոմենը, որը նաև կա Հայաստանում, երբ որ շատ հաճախ խոսում են անվտանգության մասին, մոռանում են ասել, թե ում անվտանգության մասին են խոսում, որովհետև գիտեք, երբ մենք չենք նշում ում անվտանգության մասին է խոսքը, մարդիկ կան ասում, օրինակ Հյուսիսային Կորեան էլա բավականին անվտանգ երկիր, կամ Թուրքմենստանն էլա բավականին անվտանգ երկիր, բայց ի վերջո, որ մենք խոսում ենք անվտանգության մասին, մենք խոսում ենք այո ազգային անվտանգություն, հասարակության անվտանգություն, բայց այս ամեն ինչի մեջտեղում, այս ամեն ինչի միջուկում մարդն է, մարդու անվտանգությունն է, եւ չի կարող բռնապետական համակարգում լինել մարդու անվտանգություն, դրանք իրար հակադիր բաներ են։ Բռնապետական համակարգում լինում է բռնապետի անվտանգությունը, չի լինում մարդու անվտանգությունը։ Եվ ուրեմն այդ խոսակցությունը ի սկզբանե մեռելացին է, երբ որ դու վերցնում ես որպես հիմք խոսակցության, այդ ում անվտանգության մասին ես դու խոսում։ Եթե դու խոսում ես մարդու անվտանգության մասին, քաղաքացու անվտանգության մասին, ապա ժողովրդավարությունը ստեղակայալ ընտրանք չունի։
Եվ վերջապես ես ուզում եմ խոսել նաև այդ միտման մասին, որ ասացի։ Այս նախորդ 3-ը, որոնց մասին ես խոսում, սրանք ես ճիշտ ասած ավելի շատ տեսնում եմ որպես գործիք կամ գործիքայնացում կամ պարզապես խալմունք մարդկանց կողմից, բայց այստեղ կա նաև շատ հստակ, ինչպես ես խոսքի սկզբում նշեցի, կամադրված կամքով վարվող քարոզ, ըստ իս Հայաստանում դա հիմնականում ոչ ամբողջությամբ, որտեղ ներքին ակտորներ եկան, բայց արտաքին ակտորի ուրեմն վարած քաղաքականությունն է, անգամ կարող ենք անվանապես խոսալ, դա Ռուսաստանի Դաշնությունն է, ընդ որում Հայաստանը միակ երկիրը չէ, որտեղ Ռուսաստանի Դաշնությունը վարում է նման քաղաքականություն, սա աստեղության հետ գաղութային ուրեմն դիսկուրսի մեջ տեղավորվող ամբողջությամբ խոսակցություն է, որը Ռուսաստանը տանում է գրեթե բոլոր հետ սովետական հանրապետություններում, նման ուրեմն փուլ եղել է Ուկրաինայում, նման փուլ եղել է Մոլդովայում, նման փուլ եղել է Վրաստանում, բոլոր հետ սովետական ուրեմն պետություններում այդ դիսկուրս Ռուսաստանում ծնված եւ Ռուսաստանում վարվող, որ եթե դուք ընտրում եք ժողովրդավարությունը, դուք ստանում եք այսպիսի հարվածներ, կամ եթե դուք ընտրում եք ժողովրդավարությունը, ձեր համակարգերը սկսում են չաշխատել, ինչպես օրինակ դա Հայաստանում է, ենթակառուցվածքները, որոնք ռուսական տնօրինման տակ են, չեն զարգանում կամ զարգանում են չափազանց դանդաղ տեմպով, դա նույնպես ես ճիշտ ասած դիտարկում եմ որպես հիբրիդային հարված։ Հիբրիդային հարվածը դա միայն մամուլը չէ, որը որ մենք տեսնում ենք Հայաստանում ինչ հարվածներ է փորձում հասնել, խոսքը ռուսական ծագում ունեցող կամ ռուսական ֆինանսավորում ունեցող մամուլի մասին է Հայաստանում ժողովրդավարական ընթացքին, դա հայ-ադրբեջանական կոնֆլիկտի գործիքայնացումը չէ միայն, դա նաև այո ենթակառուցվածքների կառավարումն է եւ այն ոչով կառավարումն է, որը որ Ռուսաստանը Հայաստանում իրականացնում է։ Այս ամեն ինչը համալի իր կերպով վերցրած, դա հիբրիդային պատերազմ է, որը որ Ռուսաստանը վարում է Հայաստանի իմասնավորի եւ ԱՊՀ պետություններում ընդհանրապես ժողովրդավարական ընթացքի եւ ժողովրդավարական տրանսֆորմացիաների դեմ։ Սրա հետ ինչ պետք է անի պետությունը, ինչպես նաեւ բոլոր նախորդ ուրեմն էլեմենտների, ճիշտ ասած նախորդի նախորդ ուրեմն պանելի ժամանակ եւ Հայաստանի վարչապետը խոսում էր ժամանակի եւ դանդաղ վրազելու մասին, կուպիտ ասած, որ դանդաղ գնա, որ արագ տեղ հասնես այդ մոտեցման մասին, բայց ես կարծում եմ, որ այստեղ նաեւ կա շատ չափազանց կարևոր է մեկ այլ չափույթ, դա բարեփոխումների, ռեֆորմների չափույթն է, որովհետեւ այս ամեն ինչին պետությունը ունի հակակշռելու, հավասարակշռելու եւ պատասխանելու միայն մեկ գործիքակազմ, եւ այդ գործիքակազմը բարեփոխումներն են։ Համակարգերը, որոնք չեն աշխատում առանց կոռուպցիայի, պետքա բարեփոխվեն եւ աշխատեն առանց կոռուպցիայի։ Պետությունը իր դիմոդրողունակության ուղղությամբ պետք է անի եւ կապիտալ ծախսեր եւ լրջագույն ռեֆորմներ։ Ընդ որում այդ դիմադրողունակությունը, նույնիսկ եմ ուզում նշել, դա միայն ռազմաքաղաքական դիմադրողունակությունը չէ, դա էներգետիկան է, դա սահմանների կառավարումն է, դա ենթակառուցվածքներն են, դա մեդիա տարածությունն է։ Այս բոլոր ուղղություններով Հայաստանը շնչահեղձ է լինում ռեֆորմների կարիքի մեջ։ Եվ այո, ժողովրդավարություն, անվտանգություն, կեղծ երկընտրանքի լավագույն պատասխանը ցանկացած պետությունում եւ իմաստնավորի Հայաստանում դա ռեֆորմներն են, դա բարեփոխումներն են, դա բարեփոխումների համալիրներն են։ Շնորհակալություն, թերևս այսքանը։